Մեր անքամ դպրոցumaի դասամիջոց էր եւ ականջովս ընկավ երեխաների հետեւյալ խոսակցությունը Ինչ լավ է, քննությունը տվեցինք բրցանք, հիմա հանգիստ կարող ենք մեր անգիր արածը մորանալ։ Ու ես շատ զարմացա, մտածեցի, մենք ունենք մի համակարգ, որը կոչվում է կրթական համակարգ։ Մենք արգեր ենք վերցնում, մենք ծախսեր ենք անում, մենք հպարտանում ենք։ Ոצאյ ու տես որ երեխաները ցանկանում են րոպե առաջ ողանալ իրենց սովորածը։ Նկատե՛լեք, մենք դպրոցներում երբեք չենք ասում քիմիա կամ ֆիզիկա սովորել ենք։ Միշտ ասում ենք քիմիա կամ ֆիզիկա անցել ենք։ Այսինքն են կարևորը անցնելն է, ոչ թե սովորելը։ Կարևորը քննությունը հանձնելն է եւ ողանալը։ Ու ես էսքսեցի մտածել թե ինչու է այդպես որցեցի հասկանալ այս խնդիրը։ Խնդիրներից մեկը այն է, որ ինք կարծիքով մենք այսօր վազում ենք ծրագրերի հետևից։ Ուսուցիչը բացում է պետական ծրագիրը, այնտեղ գրված է երեք անհայտով անհավասարում։ Երեք ժամ վերցնում է դասագիրքը եւ սկսում է վազել ծրագրի հետևից։ Պետք է հարակվազենք, պետք է լավ վազենք, որpիսի տեսչությունը մեր մասին լավ բաներ ասի։ Stop։ Մի ոպե։ Ո՞նց եք վազում։ Բայ երեխեքը։ Շուրեն գալիս եւ ի՞նչ տեսնեն։ Երեխաների մի, մի մասը քնած է։ Դեմ հետեւ դնեմ։ Ուսները բացակային։ Դամստեր փոմեմ այն։ Երեխները տարաճանած չեն։ Հատուկ կարիքով երեխաները ընդհանրապես չեն հասկանում ինչ է կատարվում։ Եվ Ոսուցիչը վերցնում է այդ ծրագիրը եւ ինքը ասում է վազել երեխաների հետեւից։ Դասից փախանք, ասում են երեխաները։ Նկատե՞լ եք, մենք ասում ենք դասից փախանք։ Կամ նկատե՞լ եք երեխաները գալիս են ուսուցիչներին, ասում են՝ մեզ ծածկ քողնենք գնանք։ Այսքան ինչ է ստացվում, ստացվում է մենք բռնել են երեխաներին եւ իրենք ասում են՝ ծածք թողեք։ Ծածք թողեցինք։ Ընդհանրապես բարերը շատ կարևոր են, որովհետև բարերը արտացոլում են իրականությունը։ Հետևաբար շատ կարևոր է, որբիսի մենք այս բարերը խորությամբ վերլուծենք։ Իսկ իրականում կրթությունը ի՞նչ է։ Կրթությունը երեխաների կամ ծրագրերի հետևից վասել չէ։ Երեխան կրթությունը այնpիսի հետաքրքիր միջավայրի ստեղծումն է, որ երեխաները իրենք գան դեպի կրթություն իրենց ցգտեն դեպի այդ միջավայրը, ոչ թե մենք վազենք իրենց հետևից։ Պյուս կարևոր խնդիրը, որ ես նկատեցի, մենք իրականում շատ ենք սովորեցնում։ Պես թվում է, թե եթե շատ է սովորեցնում, ուրեմն դրա արդյունքը շատ սովորելն է։ Այդպես չէ։ Տեսեք, ես ինձ քրթական համակարգը նմանացնում եմ մի մարմնի, որը ունի շատ մեծ գլուխ։ Շատ մեծ գլուխ այն հսկայцаւալ նյութն է, որ մենք սովորացնում ենք երեխաներին։ Այդ մարմինն ունի հսկայцаւալ փոր։ Դա այն քննական տեստային նյութն է, որ մենք անընդհատ հարցնում ենք երեխաներին։ Եվ որտեղ է այս մարմնի վրա ուսուցիչը որտեղ է աշակերտը։ Նրանք այդ հսկայцаւալ մարմնի բարակ ոդքերն են։ Եվ սա է պատճառը, որ ուսուցիչները չեն կարողանում սովորել, աշակերտները չեն ցանկանում սովորել։ Իսկապես, այդքան բերը, եթե դնեն բարակ ոդքերի վրա, ով կuzena կամ ով կկարողանա։ Մենք բացհասարակության հիմնադրամի աջակցությամբ իրականացնում ենք հետազոտություն։ Եվ երբ հարցնում ենք ուսուցիչներին ու աշակերտներին, ի՞նչ բարեփոխումներ, ի՞նչ փոփոխություններ է կուզում Առաջին տեղում այն պատասխաններ, որ մենք ուսումենք վերադառնալ տասամյա կրթության։ Այսքան մարդիկ ուսումեն այդ բերը ավելի կարճ ժամանակով տանել։ Ամերիկացի հայտնի ժամանակակից փիլիսոփա Նոամ Չոմսկին հետաքրքիր մի արտահայտություն ունի։ Նա ասում է՝ կա մի շատ լուրջ պատճառ, թե ինչու երեխաները եւ մարդիկ չեն սիրում պատմություն սովորել որովհետև պատմությունը շատ է սովորեցնում։ Մենք թվում է, դե սովորել նշանակում է կուտակել։ Դրա համար փորձում ենք ինչքան հնարավոր է շատ նյութ փոխանցել երեխաներին, որպեսզի իրենք շատ կուտակեն։ Բայց այդպես չէ։ Ես կրթությունը միշտ համեմատում եմ ծնվելու հետ, ութելիքի հետ։ Ինչպես քիչ եւ դանդաղ ութելնի օկտակար Այնտեղս էլ քիչ եւ դանդաղ սովորելը։ Ինչու՞։ Որովհետեւ սովորելը երկարատև process է։ Այն պարզապես կուտակել չէ։ Սովորել նշանակում է կուտակել, գիրառել, կառուցել, կապակցել։ Տեսեք, ինչքան բաներ պետք է անեն երեխաները, որpիսի մենք ունենանք սովորելու ամբողջական ցիկլը։ Բայց երբ որ մենք անընդհատ Երեխաներին ասում են՝ կൂട്ടակեք, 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 մենք ժամանակ չենք թողնում մնացած ֆունկցիաների համար։ Մենք այսօր ցուցողում ենք կൂട്ടակային կենսաթոշակային հիմնադրամի դեմ։ Բայց արի ու տես, որ այդ համակարգը վաղուց ներդրված է քրթության մեջ։ Դա ինչիա նման, նման է նրան, որ մենք Մարտուն ասենք 12 տարի կուշտ փորով հածկեր, որ հետո էլ կերացովըդ յոլա գնաս ամբողջ կյանքում։ Այդտեղ չի լինում։ Այդտեղ չի լինում, երեխան չի կարող 12 տարի կուտակել, որ հետո մի օր կարողա դա պետքա։ կա. Մորանում է։ Մենք շատ են խոսում Սինգապուրի մասին։ Որն է Սինգապուրի կարկախոսը։ Ինչքան քիչ է սովորեցնում, այնքան շատ են սովորում։ Mi khani aracharknerem uzum nerkayatsnen. Etke voşte shat sovoretsnenk, al sovoretsnenk karavora. Mi patmutyun patmem hetakchkir. Mi ankam 1-i mekhanan pchanume. Yerkar charcharveluts eto chi karoganum khelki berel. Voroshume kanchel khagaki lavaguin varpetin. Yer varpete galisen nayume mekhanan, vertsnumem murche Մի հարվածով հացնում մեքենայ, որից հետո մեքենան սկսում է աշխատել։ Մեկ շաբաթ հետո մեքենայի տերը ստանում է հաշիվը ծառայության։ Գրված է 1000 դոլար։ Քալան։ Մի հատ մուրճով հարվածելու համար 1000 դոլար ածում է ծառը։ Գրված է 1 դոլար մուրճով հարվածելու համար։ 999 դոլար անգիտելիքի համար, թե որտեղին է պետք արվածել։ Իմ կարծիքով, մեր քրթական համակարգում մենք սովորացնում ենք 1 դոլարանոց մուրճի հարվածներ, բայց երեխաները չգիտեն, ինչ են հարվածում, որտեղ են հարվածում, երբ են հարվածում, ինչիաタ պետք։ Եվ Այս իմաստով շատ կարևոր է որ այդ կարևոր բաների մասին որ ես ասացի դրանցից մեկը մտածելն է։ Ին հույն փիլիսոփա Սոկրատեսը ասում էր. ես չեմ կարող որևէ մեկին որևէ բան սովորեցնել։ Լավագույնը որ կարող եմ, կարող եմ օգնել որ մարդը մտածի։ Ո՞նց ասեինայում ես։ Եվ ուսուցիչը երեխաներին հարցնում է. երեխաներ, ապա մտածեք։ Երեխաները նայում են պատերին, առաստաղին, չգիտեն ինչ պետք անեն։ Մի քանի վարքան հետո հետևում է հաջորդ հարցը։ Հələ նորից մտածեք։ Երեխաները այս անգամ սկսեցին նայել դասարանի կերազանցիկին, որը կարմրած վիճակում էր եւ ինքն էլ չեր հասկանում ինչ պետք է անի։ Մի քանի վարքան հետո գալիս է հաջորդ հարցը։ Հələ լավ մտածեք։ Երեխաները ստիպած արդեն նայում են Թումանյանի նկարին ուսալով որ դասականից որևէ օգնություն կստանա։ Մենք ըստ էութիան կարևոր բաներ չենք սովորեցնում։ Եվ ես միշտ աս նմանածնում եմ համակարգչի հետ։ Պատկերացրեք դուք ունեք համակարգիչ եւ այդ համակարգչի վրա համակարգ չկա Microsoft Office օպերացիոն համակարգ։ Ու առավոտից իրիկուն գալիս են մարդիկ որոնք Ձեր համակարգչի մեջ լծնում են Microsoft Word-ի, Excel-ի, PowerPoint-ի ֆայլեր։ Եթե չկա օպերացիոն համակարգը, ո՞մա պետք է այդ ֆայլերը լծնելը։ Միևնույնն է, չի ծածկելու։ Միևնույնն է, չեն կարող օգտագործելու։ Սա շատ նման է մեր քրթական համակարգին։ Որովհետև մենք անընդհատ երեխաների գլխի մեջ լծնում ենք ֆաստեր, ինֆորմացիա, որի հետ երեխան չգիտի Ինչպե՞ս կօգտарնի։ Ինչպե՞ս աշխատի այդ ֆայլերի հետ։ Ხիս կարևոր բանը, որ ուզում եմ ասել։ Շատ կարևոր է, որ ուսուցման մեջ մենք երեխաներին մարթ ու տեղ դնենք։ Սա երեխաների խնդրանքն է։ Մի անգամ հարցրեցի, ի՞նչ էի ուզում ասացին, «Անքան ենք ուզում կրթական համակարգը մեզ մարթ ու տեղ դնի»։ Եվ իրոք մտածում եմ, որ շատ հաճախ Կրթությունը դարձել է արտադրական process ու թողարկում են շրջանավարտներ։ Նկատե՛լեք ինչքան շատ են ասում՝ «մեր բուհը, մեր դպրոցը էսքան շրջանավարտ է թողարկել»։ Մարդun ո՞նց էս թողարկում։ Մարդը հո հումք չի, ապրանք չի, նյութ չի։ Մի հետաքրքիր անեկդոտ պատմեմ։ Մի անգամ ուսուցիչը մտնում է դասարան և ասում է. «Երեխաներ, Ոខեր լավ սովորեցին, գնում են դ്രാխտ։ Ոខեր լաված սովորեցին, գնում են դժող։ Վերջում նստած մի տղա ցերք է բարձացնում։ Անկերուսուցիչ մի հարց տամ։ Խնդրեմ, ասա։ Այս դպրոցից հնարավոր չի կենթանի դուրս գալ։ Եվ Եվ իրոք այնպիսի տպավորություն է որ դպրոցները ըստ էութիան ոչ մարդկային հարաբերությունների միջավայր են։ Տեսեք ուսուցիչները, երեխաները, ղառավարիչները, այնքան են հերացել իրարից, որ հաղորդակցվելու լավագույն ձևը մնացել է գորալը։ Պետք է գորանք, որբիսի կարողանանք կարգ ու կանոն հաստատենք։ Պետք է գորանք, որբիսի լսեն։ Պիտի գորանք, որբիսի հասկանան։ Նույն հետազոտության մեջ ուսուցիչները մեզանից խնդրում էին՝ ինչ կլինի, մեզ սովորացրեք հաղորդակցական հմտություններ։ Մենք չենք կարողանում երեխաներին հասկանան։ Սա 1-ալ կարևոր առաջարկ։ Հաջորդ եւ վերջին առաջարկը, որ ուզում եմ անել, հետեւյալն է։ Շատ կարևոր է ուսուցիի անձը։ Հետաքրիր է, որ երեխաների համար ամենակարևոր այն չի, թե Ինչքան լավ քիմիայի կամ ֆիզիկայի մասնագետ է ուսուցիչը։ Առաջին հարցը հետևյալն է. ո՞վ է այս մարդը։ Ինչ անձ է, ինչ անհատականություն ունի։ Եվ սա պատահական չէ, որտեղ հետազոտությունները ցույց են տվել, որ ծեր սովորածրացի 80%-ը դուք եք։ Ծեր սովորածրացը այն է, ինչ որ դուք եք։ Մնացած 20% ն է, որ մեթոդները նյութեր են եւ այլն։ Սա է պատճառը, որ երեխաների համար շատ կարեւոր է ունենալ հարուստ անհատականությամբ ուսուցիչներ, որովհետեւ միայն նրանք կարող են երեխաներին առաջնորդել, որտեղ միայն նրանք կարող են երեխաների կյանքի վրա ազդեցություն գործել։ Կրթությունը նման է այգի գործության։ Ինչ ցանես, այնэл կհնձես ամփոփելով ասեմ հետեւյալը երեխաները պրոբլեմների աղբյուր չեն երեխաները պրոբլեմներ լուծելու համար անհրաժեշտ ռեսուրսներ են երեխաները ծախս չեն երեխաները ներդրում են ուղված ապագային կրթությունը ռիսկային գործունեությունը որը պահանջում է սխալներով, ռիսկերով, անորոշություններով անցնող ճանապարհ։ Որբիսի երեխան այդ ռիսկը վերցնի, որբիսի չվախենա, որբիսի չփախնի։ Մենք պետք է երեխաներին օգնենք եւ ոգեավորենք, որբիսի այդ ռիսկը վերցնեն։ Եվ երջապես աշխարհում բոլոր մարդիկ մտածում են իրենց երեխաների համար լավ աշխարհ թողնելու մասին մենք մանկավարժներս պետք է մտածենք աշխարհին լավ երեխաներ թողնելու մասին շնորհակալություն